2013-ի քաղաքական առաջին իրադարձությունների նախագահի ընտրություններն էին պաշտոնական տվյալներով հաղթեց Սերժ Սարգսյանը, ընդդիմադիր թեկնածուն անմիջապես հայտարարեց, որ արդյունքները կեղծվել են եւ պարտված թեկնածուից պահանջեց ազգային ժողովի նոր ընտրություններ։ Ինչ են պատասխանը ձեր գազիկո։ Սերժ Սարգսյանի մերժումից հետո Ռաֆի Հովանեսյանը մի քանի հարավակ արեց եւ նստեց հացադուլի։ Սերժ Սարգսյանը միայն նրա դիակի վրայով կմտնի Բաղրամյան 26։ Դի լինի այդպես, որ հայ ժողովուրդը տեսնի, որ ես պատրաստ եմ ցանկացած զողողության ժողովրդի հաղթանակը իգադար աձելու համար։ Ապրիլի 9-ին Սերժ Սարգսյանը երթվեց Ձեռնակաբերդի մարզամերգային համալիրում եւ մտավ Բաղրամյան 26։ Նրա ճանապարհին ոչ մի դիակ չկար։ Փոխարենը հաջորդ օրը Ռաֆի Հովանեսյանը համակիրների փոքրիկ բանակի եւ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հետ բարձրացավ Ձեռնակաբերդ աղոթելու։ Տարվա քաղաքական առաջին իրադարձությունն ավարտվեց։ Դրանից հետո ժառանգությունը հրաժարվեց Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելու ծրագրերից։ Առաջնորդությունով ուզում է թող վերցնի։ Երկրորդ իրադարձությունը Հայաստանի անակնկալ մուտքներ Մաքսային միություն, այդ մասին Սերժ Սարգսյանը հայտարարում է Ռուսաստանի նախագահի հետ սեպտեմբերի 3-ին Մոսկվայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ Մինչ այդ հայտարարվում էր, որ Հայաստանը կնախաստորագրի Եվրոպական ասոցիացիան համաձայնագիրը, հանրապետականները նույնիսկ փաստարկում էին, թե ինչու պետք է Հայաստանը նախաստորագրի։ Ընդհանրապես լեզվա կարող է հանդիսանալ Թուրքիային դեմ ճնշում գործադրելու, որպեսի Թուրքիան փակ չպահի Եվրոպայում միայն փակ սահմանը։ Հանրապետականների նախագահը Գյումրիում հայ-ռուսական համաժողովում հակադարձում է Մաքսային միություն մտնելու համար կատարվել է առելի աշխատանք։ Քաղաքական վերջին աղմկահարույց իրադարձությունը նոյեմբերի 19-ին մոտ 2 տարվա ընդմիջումից հետո Սերժ Սարգսյանի եւ Իլհամ Ալիևի հանդիպումներ Վիեննայում։ Մի քանի լրատվամիջոց այդ հանդիպումը որակեց իբրև տարվա հույս Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման մասով։ Ինչդեռ Մադրիդյան սկզբունքներին ոչ մի առաջընթաց չարձանագրվեց։ Քաղաղություն, գայունություն եւ ժողովրդների անվտանգություն այսպիսի հանդիպումներով այս սկզբունքների հիման վրա այն է Մադրիդյան չի կարող տեղի ունենա։ Վիեննայի հանդիպման մասին Սերժ Սարգսյանն առայսօր ասել է միայն մեկ բառ, պատասխանելով լրագրողներից մեկի հարցին, թե ինչպես ընթացան բանակցությունները։ Պարոն նախագահ, ինչպես անցան բանակցությունները։ Լարիսա Ալավերդյանը չի կարող ասել, թե ինչի մասին է խոսքը։ Ոչ ոք չգիտի, թե ինչ է նշանակում նորմալ բառը, երբ սահմանի վրա շարունակում են զինվորներ զոհվել։ Հայտնի է, որ երկու երկրների ղեկավարները պայմանավորվել են թափ հաղորդել հետագա բանակցություններին։ Առանց Արցախի որևէ հանդիպում չի կարող կոչվել բանակցություն։